Ողջույն սիրելիներս, բարի գալուստ Ցահականուշի խոհանոց։ Շատ ուրախ եմ կրկին ձեզ հետ հանդիպել, կիսվել իմ համեղ բաղադրատոմսով, որը կազմված է շատ պարզ մթերքներից, և այսօր ես ուզում եմ այն ներկայացնել ձեր քննությանը։ Ինչպես նաև հիշում ենք, որ այս տարի նապաստակի տարի է և խորհուրդ է տրվում նրան դիմավորել ըստ աժանվույն և իր համար պատրաստել որևէ կերակրատեսակ, որևէ աղցան կամ սեղանին ունենալ որևէ մթերք, որով որ սնվում է նապաստակը։ Եվ այսպես այս համեղ աղցանը ես նվիրում եմ մեր նապաստակի գալուն և ուզում եմ պատրաստել ձեզ հետ միասին։ Եթե ունեք մի քանի կազար, եգիպտացորեն, թթվասեր, կանաչ սող և երկու պաչ սխտուր, դուք կարող եք այս աղցանը պատրաստել։ Քերում ենք կազարը, եթե ձեռքի տակ չունեք այս կորեական աղցանի համար նախատեսված քերիչից, կարող եք սովորական խոշոր քերիչով անցկացնել։ Շատ հարմար է, շատ լավ է ստացվում, ինչպես նաև ավելի հետաքրքիր ձևեր կարող եք ընտրել։ Կտրտում եմ կանաչ սոխը օղակներով, ինչպես տեսնում եք, փոքրիկ։ Պատրաստի գազարի վրա ավելացնում եմ եգիպտացորենը, կանաչ սոխը կտրտած արդեն, աղ, սև պղպեղ և մի փոքր սխտոր։ Սխտորը և սև պղպեղը կարող եք ըստ համի ավելացնել։ Այժմ խառնում եմ այս բոլոր բաղադրիչները իրար, որպեսզի աղը, պղպեղը և սխտորը ձուլվեն գազարի հետ։ Տեսեք ինչքան գեղեցիկ ուրախ աղցան է ստացվելու։ Եվ այժմ ավելացնում եմ թթվասերը։ Շատ չենք ավելացնում թթվասերը, որպեսզի այդ ջրալի մասը չլինի։ Եվ մեր համեղ աղցանը պատրաստ է։ Վստահեցնում եմ, շատ համեղ է, շատ հաճելի քիմքին և կարծում եմ մեր նապաստակին պիտի թույլ գա և գոհ կմնա, թե ինչպես ենք դիմավորում իրեն։ Այսքանը սիրելիներս, այսօրվա համար ես պատրաստել էի այսքանը, այս գեղեցիկ համեղ աղցանը, փորձեք, ինձ թվում է ձեզ էլ դուր կգա և արձագանքեք, գրեք մեկնաբանություններում, եկեք նապաստակին ընդունենք սիրով, որովհետև ինքը խաղաղասեր կենդանի է և թող նրա ներկայությունը խաղաղություն բերի մեր աշխարհին, մեր հոգիներին, մեր ընտանիքներին, իսկ ես ասում եմ ցտեսություն, մինչ նոր հանդիպում սիրելիներս, սիրով ձեր Սահականուշի խոհանոց։